Ողջույն, բարի գալուստի Մալիկ, ես Անահիտն եմ, ու այսօր վիդեոյ լինելու, դե բնականաբար անվանումից հասկացաք, ես ցույց կտամ իմ բոլոր պայուսակները, բացի մեկից, որ այս պահին այստեղ չի, բայց ընթացքում ես մի կտոր հատված կգցեմ այդ նկարը, այդ պայուսակով նկարը, հոսքով գնացինք. Ու չգիտեմ ոնց պետք է սկսեմ ես ներկայացնել իմ պայուսակները, դրա համար ծախ լցրել եմ այստեղ ու ձեռքս ես կգցեմ, որին որ առաջինը հասավ ու հասավ այս մեկին, ահա, սա իմ Levi's-ի պայուսակն է, նվեր ամուսնուս կողմից, ներկա պահին առանց զեղչի գինը 500 կրոն է, որը կազմում է 10,500 դրամ, 10,500 դրամ. Սովորական սենց գոտիովը, որ կապում ես կողքից, ճիշտ գոտկատեղից կամ էլ այսպես թեք, ես սենց թեք եմ իրան կապում, սենց բանուն իրա վրա, ինձ թվում է Հայաստանում էլ սրանից կլինի, ես սենց չլտ մտնում է իրան մեջ, ասեցի ու չի, մտա, մի խոսքով, այդքան է տարողունակ չի, որ ասեմ մենակ, սենց մի հատ գրպան էստեղա, մի հատ փոքր գրպան էստեղա. Այստեղ հեռախոս դնելու համար շատ հարմար է տեղավորվում է ու ստեղ ես դնում հիմնական դրամապանակ, մեկ էլ սովորական կտորից դոպրա, որտև սրանով ես գնում հիմնական գնումներ կատարելու, ինքը շատ հարմար է, կողքից կցում ես հենց վրա ու գնում ես, ոչ մի քեզ չի խանգարում, ձեռքերդ ազատ են, ինքն էլ թեթև է, ինքը սիրում է. Հա, մի քիչ ինձ վայնի գույն ունի, բայց ես այս գույնի շապիկներ ունեմ, խաքի կանաչ, հենց է ցազում եմ։ Հետո որ վրան կարմիր է ու սպիտակ, կարմիր կոշիկների հետ շատ հեշտ է համադրելը, իրոք ամեն ինչի հետ լինում է, ցազում եմ, բայց բեժրի գույների հետ բաբշե չի ցազում։ Ահա, ուկեք ես։ Ով, սա իմ սերն է։ Պայուսակ, որը ես շատ շատ անցին մեջը, մեջ ինչ ասես կոն։ Վերջին անգամ սրանով գնացել էինք կուլտուրայի տուն համերգի, պարի համերգեր, մեջ տոմսել է մնացել, Վալենտինոյից պայուսակ, այդքան հեկ, հետվում ապ, Վալենտինոյ։ Դե բնակար Վալենտինոյին բնորոշ շիպեր է, ես սուրեր, շիպեր, չգիտեմ, ոնց հայր են, ինքը բացվում է շատ հետաքրքիր ձևով, ում են սենց ու արձակվում է, իհա, այս ենց բացվում է, մեջ է կարմիր կոժը, ինքը ընդհանրապես տարողունակ չի միած հետով գրպան ունի, միատը սովորական գրպան ունի, բայց հեջ տարողունակ չի, մի հատ դրամապանակ է տրում մեջ ու ետ սրուցվում է։ Դրամար ես են օգտագործում չվ երեկույթների գնալու համար, ինքը ոսկե գույն սենց ցեպ ունի ու այստեղ ոսկե գույնը, օգտագործում չուր երեկույթների գնալու համար, որպես սիրուն աքսեսուար, որպես բրենդային աքսեսուար, նենց առօրյայում, որ ճիշտ ասեմ, չի պատահել այդ ձև, որտեվ իրան պետք է ուսիցս գցեմ, սենց մի քիչ ինքը որ ցեպա, ցեպը շուտ ընկնում է թևից, դրա համար հարմար չի, այդ իսկ պատճառով ես այն օգտագործում եմ երեկույթների գնալուց, որպես իրան այսպես բռնեմ։ Ահա, ես իմ ձեռքբերումն այստեղի, էլ այստեղից եմ առել, մեջը շակալադ էի թողա, շակալադը հալվել է, հիմա մեջի կեղտուտը պետք է ինքը գնելը վանալու։ Դրավա որոշեցի ես վիդյո նկարմ, թե սուս կեղտուտ էլ կմնար, ես իմ երկ մեկ էլ ես իրոն վերցնեի օգտագործեի, որտեղ դուք էլ եք հասկանում, որ 11 հատ պայուսակ ունեցող մարդը անընդհատ նույնի վրա չի գնում, ուրեմն ես պայուսակը մի օձի կաշի է հիշացնում, ինքը կաշի է իրականում, գնել եմ ես իրան զեղչով, իրա վրա անթա զեղչեր էր իչնում, 169 կրոն, դա կազմում է մոտավորապես 4,000 դրամ, բայց ինքը ավելի շատ թանկ, ուղղակի էստեղ, որ զեղչեր են լինում, գժանոց է կատարվում, նենց հանգնում էդ գինը, որ մտացում ես կարող է մի բան են չես ապրանք հետ, որ էժանացրել են, բայց չի իրականում իրանք ուղղակի սիրում այստեղ լավ զեղչեր անել, զառայց կարակ նենց բաներ արդնեք, որ ու են այնց գները, որ խոսքով շաղվեցին։ Այս պայուսակի ինչի համար գնեցի, որտև ես ունեմ կազաչոքներ,
որ ինձ կրոնկա կրկին է սպրինտնա ու գորդի եմ մարել հատուկ սրա համար ու գժվել եմ իարը շապիկ եմ առա, բայց հոսա հիրարը չում կրելի։ Մի խոսքով սենց դեիխմանը կոչվում էդ խանութը, որտեղ եց առել ենք, գերմանական խանութը, այսպես բացվում է, ստեղ էլ մեծ հեպով գրպանկը, մեջը սենց առանձին գրպանկը, այստեղ իրաքուճուր գրպանն է, մեջը չեքեր կան, չեքեր ուզում հասկանամ ինչինն է, հա, կոսմետիկայի խանութից գնված ապրանքների չեքեր, կարելի է շպրտել։ Խոսքով, Instagram-ում շատ նկարներ ունեմ այս պայուսակի հետ, համեն մտեք իմ Instagram, այստեղ կգրեմ անունը, անպամեն մտեք ու բաժանորդագրվեք ինձ, follow է այդ, որտեղ ես ընտեղ ավելի ակտիվ եմ, քան ստա YouTube-ում, չնայած վերջին շրջանում YouTube-ում ավելի ակտիվ եմ, քան Instagram-ում, տարին եկա։ Հաջորդը եկեք նայելով ասեմ, այս պայուսակն է, որը գնել եմ Հայաստանից, ինքը կոսմետիկա չի, այս տենց բաներ կա, կապում ես գոտուտ, կամ էլ վրայից, թե քեզ սկսում, ես իրա գոտին չի, ես ուրիշ պայուսակի գոտին է, ասոցից կտամ, իրա գոտին շատ հասարակ է, ինչի համար էր հասարակ, որտեղ եսա գնել էի 1500 դրամով, Հայաստանից, գնել եմ 1500 դրամով, ու գոտին դու պատկերացնում եք չէ, 1500 դրամով ուս պայուսակի գոտին ինչ պետք է լինի, դենց գոտին գցեցի ու օգտագործում ես մեկը, ես ասրա, եսի չուցկա, ենքան հարմար պայուսակը, ես իրանում դաժը պրահա եմ գնացել, այսինքն սրա մեջ դստել եմ կոսմետիկան, ակնոցները, դրել եմ միատ ուրիշ պայուսակի մեջ ու գնացել ենք եմ, նկարվելու ժամանակ առանձին հանել եմ սայմ կապը, այդ անորից իմ ռուկզակն եմ հագել, մի խոսք ունեմ, որպես կոսմետիկա այդ արա, բայց գնացին, ու այս գոտին ունի իր պայուսակը, ահա սա է, Հայաստանից են գնել եմ 7000 դրամով, ինքան շատ եմ սիրում ես պայուսակը, մի պող շատ շատ էի օգտագործում, այս գոտին իրանն է, կարիչնիվի է, ինքը սև չի, սենց սև արևում, բայց կարիչնիվի է, ուրեմն այստեղից կան միատ պայուսակ, գրպան, ծամուն, հայտարակող, մի խոսքով, այստեղից սենց առանձին գրպանը, մի հատ գրպանը, այստեղից հաժողուրջն ինքան հարմար պայուսակ, այնքան հարմար պայուսակ, ես իրանով ուրասս կարամ գնա, ինչ ասես մեջը տեղավորվում է, ինքն ախշատ սիրուն է, շատ ենց հարմար է, կլասիկը, կոժի որակը շատ լավն է, ես 7000 դրամ զեղչով եմ սա գնել, 50% զեղչով, խանութը, որ հիմա ասեմ, դժվար բոլորը դիմանակ էդ որտեղ, Զեյթունում է գտնվում, Երևան Սիթիից, աչ, թեքվում է կողմի վրա խանութներ կա, այնտեղից եմ գնել, թուրքական խանութից, այս հետ եմ գնում, դուց ինչի չեմ օգտագործում, այս վերջին շրջան չեմ օգտագործում, վերջին անգամ սա օգտագործել եմ հոկտեմբեր ամսին, երբ որ գնացել է բժշկի, ուղղակի մեջ ամեն ինչ տեղավորվում էր դրա համար, սրանով գնացի բժշկի, որտեղ շորսեր վարդագույն էր, այս էլ գնացի, ու այս պայուսակը գնել եմ անցած տարի հունվարին, չէ, դեկտեմբերի 31-ին, ես ինձ սենց եմ գրում, սա այն պայուսակն է, որ ես ամենաշատն եմ օգտագործում, ինձ երբ տեսնեք, կտեսնեք այս պայուսակով, ինչի համար, որտեղ գույնը բազմաֆունկցիոնալ է ամեն շորտի հետ, ամեն կոստյումի, ամեն կուրտկայի, ամեն կոշիկի հետ, սազում է, ես շատ շատ եմ օգտագործել, այնքան շատ եմ օգտագործել, որ ես մեջի կտորը, պատրվել եմ, այստեղ մի հատ կտոր կա ներսից, որը բաժանում այդ երկու գրպան տակից պոքվել է, ենքան շատ եմ ես իրեն օգտագործել, հիմա պետք է նստեմ իրեն կարեմ, քանի հիտ։ Այս պայուսակը, եթե բաժանորդագրված եք իմ Ինստագրամին, ուրեմն հաստատ տեսել եք, այս պայուսակի համար ուղղակի գժվում, ես սա հենց տեսա խանութում, ասացի ուզում եմ, հայկական դրամով կազմում էր 6-7000 դրամ, երբ որ որոշեցի, որ պետք է գնամ, իմ սկեսուրը գնացել էր խանութ, շոպինգ պարկ, ավիոն, ու հետեկավ մեկ էլ տեսնեմ ինձ բերել է իմ ուզած պայուսակը նվեր, որը ես պետք է հաջորդ օրը գնա ինքը սառնե, ինքը ինձ նվեր բերեց, անչափ շնորհակալ եմ իրեն դրա համար, ես այս պայուսակը շատ շատ եմ սիրում, սենց մի հատ էք չամադանին իմանում, պուճուրիկա, տարող ունակ չի ընդհանրապես, այս կան տեղամեջը, ու
Ընդամենը դրվում է դրամաբանակ, մի երկու հատ կոսմետիկա եւ վերջ։ Բայց նայեք, ինչ սիրուն է։ Ինքը երկար գոտի ունի, բայց ես գոտիով չեմ կապում, այսպես եմ սիրում բռնել։ Վայ, ինքան շատ եմ սիրում ես ինձ, ինքան շատ եմ սիրում, ինքան լավ նա, տարօրինակ չի, դժվար է բացվում, փակվում, քեզ անհարմարությունն է պատճառում խանութի մեջ, բայց ինքը շատ սիրուն է։ Վերջացնենք կարմիրները, այս սպայսակնա, ինձ նայեք, քարիկներով։ Ես իմ բոլոր կարիսակները, չգիտես ինչու, գնել եմ զեղչի ժամանակ, ոչ թե նպատակադրված, այլ ուղղակի հավանել եմ ու պարծվել եմ, որ ինքը զեղչ է։ Սա գնացի տեսա հավանեցուց, ինչ ուզում ա լինի, ես իրան առնելու եմ, ես պետք ա սա ունենամ, ես պետք ա սա ունենամ, ես կարող ա տեղ չունեմ գնելու, ամեն օր կկրեմ, բայց ես սա կունենամ, ու ես սա գնեցի ու ամեն օր եկ կրում, ես տեղ չունեմ ժամանակ տենց գնալու, հետո նոր ամեն առիթներին գնալուց ու իրեն անպայման հետը ստանում եմ։ Մաքրոցի կաշի ա, ուրեմն գնել եմ փակշուկայից, փակշուկայի երկրորդ հարկից տաղավարը, չեմ հիշում ու չեմ էլ ուզում գովազդանեմ, որովհետև այնտեղ ոչ մի սիրուն բան չկա, լսի չգիտես ոնց էր այնտեղ հայտնվել։ Ու ճուտ պայուսակա, այսենց բացվում ա, այսենց մեջից դուրս ա գալի այս շատ անվորակ ցեպը, շատ անվորակ ա, շուտ պոկվում ա, ժողովուրդ, սա գնել եմ 15,000 գրամով, երբ որ ինքը 50% զեղչեր իր վրայի չէ։ Ընդհանրապես չեմ փոշմանում, որ ես իրեն այսպես գումար եմ տվել, որովհետև ուր գնացել եմ այս պայուսակով, սա ուշադիր նայել են ինձ, սա հարցրել են, սա ուշադրություն այս կողմն է եղել, մի տեսակ ինձ ազատել է մատանիներ կրելուց։ Մնաց երկու պայուսակ, իմ նվերն է մամայիցս, այս պայուսակը գնել ենք, ինքն է գնել, կոսմետիկա իր հետ, որը թողել եմ իրան Հայաստանում, անունը անպայման այս կողմի վրա անունը կգրեմ, որպեսզի դուք էլ հիշեք, այդտեղից մենք սա 32,000 դրամ էր, մամաս 16,000 դրամով էր գնել, ու իր կոսմետիկայի հետ ես 2017 թվականին ա առել, հիմա արդեն 20 ենք մտնում, անդադար օգտագործել եմ, ասենք ես ըստ պայուսակը շատ եմ սիրում, կոժը շատ լավ որ է, մաքուր կոժ չի, բայց շատ լավ որ է, եկեն ներս է այսենց կտորը, ձեպ մեպ ընդհանրապես չկա, որը որ թույլ ա տալի, որ իր մեջ ամեն ինչ տեղավորես, ես սրանով գնում եմ աշխատանքին, մի աշխարհ բան է լցնում մեջ, տեղավորվում է, ես անգամ արտահագուստն եմ դրել սրա մեջ, կոսմետիկան է, զարյադաշնիկը, կոշիկները աշխատանքային, չգիտեմ ոնց էր տեղավորվում, բայց տեղավորվում էր, գժվելու պայուսակ ա, ես իրոք շատ եմ սիրում իրան, ու հաջորդ վերջին պայուսակը, որ ինձ պատճառել է շատ մեծ գլխացավանքներ, բայց փրկել է ինձ ամեն պահին, գնել եմ 2017 թվականի օգոստ հուլիսին, Վարդավառի օրը լավ եմ հիշում, որտեղ պետք է հաջորդ օրը գնայի աշխատանքի ու չգիտես ինչի որոշել, որ պարտադիր ռյուկզակով պետք է գնամ, ու այդ օրը բոլոր խանութները վախենում էի գնալ, որտեղ Վարդավառը գժրվեի, գնացի մոլ, Դալմա, ու այս միակն էր, որ 12,000 դրամ գնացի Ստրադիվարիուսից, ինչի համար ունեք, այսինքն միացնում ես իրար ու նոր բացվում ա, այսինքն ոչ մեկ չի կարելի հեշտ ու հանգիստ բացի, այդ դժվար մեխանիզմը շատերը չունեն, կարծեմ ես ձամոկներով մենակ Ստրադիվարիուսում կա պայուսակներ, ինքը արդեն մաշվել է, այնքան եմ օգտագործել, մի խոսքով սենց ներսից էլ այսպես ա, շատ տարողունակ պայուսակ ա, սրանով գնացել եմ երկու անգամ Վրաստան, սրանով գնացել եմ Պրահա, սրանով ես թռել եմ Երևանից մինչև Պոլշա, Վարշավա, Վարշավայից սրանով եկել եմ մինչև Չեխիա, մի խոսքով ու դիմացն են սենց պայուսակ, սենց ցեպկա, իրա ես միշտ արողունակ չէ, բայց սրա մեջ միշտ բանալիներ էի գցում, բանալիներ, ծամոններ, ականջող, մականջող, ինչ պայն անձեռոցիկ, մանր մունր բաներ միշտ տեղ լցում, լիքը լցվում ա, լավ տեղ անում, այն պայուսակն ա, որը ես շատ եմ օգտագործում, այնքան շատ, որ ստեղ մի տեղ կաշին անգամ քերվել ա, բայց չգիտեմ որտեղ ա քերվել, բայց մի տեղ քերվել էր, հա, ըստակի հատվածը, ու սենց յուրաքանչյուր մարդ պետք ա ունենա ռյուկզակ, շատ օգտակար ռյուկզակ ա։ Ժողովուրդ ջան, այսքան են իմ պայուսակների տեսականիները, ես էլի համոզված եմ, որ ես չունեմ պայուսակ, երբ որ ես տեղ ունեմ գնել, ես չգիտեմ ինչ վերցնեմ, ես մտածում եմ, որ չկա, Աստված ջան, էլի սումկա չկա, ինչ եմ անելու, գնամ երբ մի հատ առնեմ, կամ հենց մտնում խանութ, տեսնում մի լավ բան կամ, միանգամից ոզում եմ, այդ խանութից դա առնելու, մյուսը,
Խենքը պետք հավաքել։ Ինչքան շատ մաս, այնքան չես կողնորոշվում։ Ես հիշում եմ, որ այն ժամանակն է, որ փոքրենք ունենք ընդամենը մեկ հատ պայուսակ ու էդ էր։ Այնքան հեշտ էր այդ ժամանակ կյանքը, հիմա է բարդացել, որ տեսականին շատացել է։ Մի խոսքով, գրեք հավան կոմենտներում, անպայման գրեք, հավանեցիք իմ վիդեոն, այս ֆորմատը, որտեվ ես ուզում եմ նկարեմ նաև իմ կոսմետիկայի հավաքածուն, առանձին ուզում նկարեմ իմ բիժուտերիայի հավաքածուն, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, եթե ձեզ դուր է գալիս այս ֆորմատը, անպայման նկարեմ վիդեոն, ու ինչպես նաև գրեք, թե ինչ տեսակի պայուսակներ եք սիրում, սիրում եք կլաչներ, ռյուկզակներ, ծովական ձեռքից բռնովի, ուսից գցովի, ջեքի օեր, գրեք ամեն բան, ինչ որ ուզում եք կոմենտների մեջ, անպայման իմ վիդեոին դրեք լայք, բայց եթե հավանել եք, նոր դրեք, եթե չեք հավանում, դրեք դիզլայք, որպեսզի ես հասկանամ, ձեզ դուր է գալիս ֆորմատը, թե ոչ։ Ու եթե բաժանորդագրված չես իմեջին, պարտադիր սեղմիր այդ բաժանորդագրվելու այդ կնոպկին կարմիր։ Ու զանգակին նշանը, որտեղ եթե սեղմում ես զանգակին նշանը, իմ վիդեոները դու ստանում ես ամենաառաջինը։ Եվ ինչ, շնորհակալ եմ վիդեոն դիտելու համար, դե հանդիպենք։